Ավտոները շարժվեցին արդեն։ Դե գնանք մենք էլ ոնց է տեղ։ Շնորհակալություն։ Միրզաբեկյան, չէ, շնորհավորեցի՞ր է։ Լավ է, ապրես, դուս եք աջակից։ Ես նախորդ բանի չի թերթի ժամանակ թե մեր ավելի լարված եմ, բայց ավելի լարված էի։ Վաղարշակին ասի, հիմա առաջին պատասխանատուն կա, ես պետք է փորձեմ շքեղը վայելեմ, վայելեմ, չեղավ էլի։ Մինչև տանկերի դուրս եկան, հոճից դուրս եկա։ Կեցես, ապրես։ Էս քու զորքերն է, չէ՞։ Շնորհակալ եմ, կեցեք, շատ լավ էր։ Ավելի լավ էր, քան նախորդ շքերթի ժամանակ։ Բրավո։ Շնորհակալություն, պարոն։ Դու հաղորդել ես Վազգենն ես։ Հաջողություն, ողջ լինեմ, աթորամալ։ Շատ։ Ես մի անգամ ասել եմ, հայ ժողովրդին մաղթելու իրավունք ունի Վլադիմիր Պուտինը, երկրի նախագահը, ավագագույն մտավորականը։ Ուրիշ ոչ ոք հայ ժողովրդին մաղթանք անում իրավունք չունի։ Ես կարում ցանկություն ես, ցանկությունն եմ ասել։ Դա Աստված մենք պետք ռազմական հաջողություն է պետք։ Սրանից 10 տարի, ինչ 10 տարի, 6 տարի առաջ ոչ ոք չէր հավատում, որ մենք այսպիսի բարակ ունենք։ Ունեցանք։ Հիմա էլ ոչ ոք չի հավատում, որ մենք ունենալու ենք բարձր կարգի տնտեսություն։ Համբերեք, ունենալու ենք։ Պարոն Քոչարյանը ձեր Շնորհավորում եմ։ Դուք սարքեցիք Հայաստանի բանակից ամենաուժեղ։